ԵՊՀ-ից հեռացված դասախոս դոցենտ Սահակ Մանուկյանը պատրաստվում է դատական կարգով վիճարկել իրեն աշխատանքից ազատելու մասին ռեկտորի հրամանը։ Այս մասին Մանուկյանը հայտնել է ԶԼՄ-ներին։ Կարծում եմ, հրամանը անվավեր է։ Նախ իրենք պարտավոր էին դիմել արհմիություն և ստանալ արհմիության համաձայնությունը, որովհետև ես նաև Երևանի պետական համալսարանի արհեստակցական կազմակերպության քննիչ հանձնաժողովի անդամ եմ, բայց իրենք խախտել են աշխատանքային օրենսդրությունը և անգամ արհեստակցական կազմակերպության կարծիքը հաշվի չեն առել, նշել է նա։ Հեռացման պատճառն այն է, որ Հայաստանի Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Արուսյակ Մանավազյանի դուստրը, ով հանդիսանում է Մանուկյանի ուսանողներից, լուսանկար է հրապարակել դասախոսության ժամանակ Մանուկյանի կողմից գրատախտակին գրվածից։ Լուսանկարը հասել է ԵՊՀ ռեկտորին, համարվել դասախոսի համար ոչ պատշաճ վարքագիծ, ինչին էլ հետևել է Մանուկյանի հեռացումը։ Ազատման պատճառը ներքին կարգապահական կանոնները խախտելն է, որը հանգեցրել է աշխատողի նկատմամբ գործատուի վստահության կորստի։